Հեղինակավոր The Wall Street Journal-ի և Forbes-ի վարկածով Եվրոպայի տեխնոբիզնեսի 25 լավագույն առաջնորդներից մեկը Իլիա Լաուրսը Երևանում նոր գաղափարներ է փնտրում։ Իլիան ասել է, որ եթե ստարտափների աչքերը վառվում են, ինձ հետաքրքիր չի, որնա լինելու իրանց իդեան։ Ես ուզում եմ հասկանամ, իրանք լուրջ հավատում են իրանց իդեայով։ Հայկական զարգացման հիմնադրամի Բալթյան երկրներում ներկայացուցիչ ուղեկցությամբ է հեղինակավոր կառավարիչը եկել Հայաստան։ Շորթլիստ անցած հայկական ստարտափները ոչ պաշտոնական վաճառքի sales pitch-ի ֆորմատով տեխնոլոգիայի հաջողակ ներդրողին առաջարկում են նոր գաղափարները՝ ֆինանսական տեխնոլոգիաների, mobile ու մարդկային ռեսուրսների կառավարման բնագավառներում։ Լիտվացի 39-ամյա գործարարի Nextcherse Ventures ներդրումային ընկերությունը հենց այդ ոլորտներում է մասնագիտանում՝ Սիլիկոնային հովտում, Լոնդոնում եւ Վիլնուսում։ Այս պահին նրա ունեցվածքը գերազանցում է 300 միլիոն Եվրոն։ Միայն մեծ գաղափարներով է հնարավոր ինչ-որ բանի հասնել։ Բոլոր այն գաղափարները, որոնք ինձ ներկայացրեցին, հենց այդպիսին են։ Որակյալ են, չեն զիջում Ամստերդամի Սիլիկոնային հովտի, Ռոտերդամի, Լոնդոնի ստարտափերի գաղափարներին։ Կարծում եմ, կանցնեն գործնական փուլ։ Վարչապետը ողջունում է լիտվացի գործարարի մտադրությունը ներդրումներ անել մեր երկրում նորագույն տեխնոլոգիաների ոլորտում։ Կարեն Կարապետյանը վստահեցրեց, որ կառավարությունը կաջակցի նոր ծրագրերի իրականացմանը։ Լիտվան իր չափերով նման է Հայաստանին, այսպիսի երկրներում ինովացիաները, ֆինանսական տեխնոլոգիաները ավելի արագ է հնարավոր զարգացնել։ Օրինակ, գերժամանակակից կրիպտոարժույթը Մեծ Բրիտանիայում, ԱՄՆ-ում դրական ընթացք չեն ստանում, նույնիսկ քարե կոչվում են, եւ հակառակը որոշ փոքր պետություններ էլեկտրափողերի գնացքով երկար ճանապարհ անցնում։ Եվրոպական բիզնես մամուլի ասոցիացիան Իլիա Լաուրսին ճանաչել է տարվա լավագույն կառավարիչ Եվրոպայում։ Հայաստանյան ստարտափների առաջարկներին հստակ պատասխան կտա առաջիկա ամիսներին։ Լիլիթ Ասլանյան, Նարեկ Գալստյան, ժամը դրատվական։